Բարի երեկո, սիրելի հետևորդներ։ Եթերում է բժշկական խորհրդատվություն հաղորդաշարի հերթական թողարկումը։ Սիրելի հետևորդներ, մոտավորապես 1 ամիս առաջ, եթե հետևել եք ալիքին, կհիշեք, որ տեսանյութ էի նկարահանել բրոնխիտի մասին և մինչև թողարկման անցնելը շեշտել էի, որ լինելու է ընդհանուր ակնարկ։ Քանի որ սպասում էի, որպեսզի այդ տեսանյութը հավաքեր բավարար քանակով դիտումներ, 150 և ավել դիտում, իհարկե այն ժամանակ ալիքի հետևորդների քանակը դեռևս 450-ի սահմանում էր։ Հիմա է, որ արդեն մոտենում ենք 1000-ի շեմին, սպասում էի, որպեսզի տեսանյութը քանակ հավաքի դիտումների, նոր դուրս գա շարունակությունը, իսկ շարունակությունը լինելու է բրոնխիտի զարգացման պատճառների և տեսակների մասին։ Ահա 1 ամիս անց, չգիտեմ, զուգադիպել է այդ ամենը թե ոչ, բայց ես դարձյալ նույն հագուստով և նույն սանրվածքով և դարձյալ 5 շաբթի օրով նկարահանելու եմ այսօրվա տեսանյութի մեր շարունակությունը, որը լինելու է բրոնխիտի զարգացման պատճառների և տեսակների մասին։ Եկեք ժամանակ չկորցնենք և անցնենք այսօրվա թողարկմանը։ Իսկ մինչև դա կխնդրեմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի վրա, որ հետագայում բաց չթողնեք բոլոր նոր դուրս եկող տեսանյութերը։ Սուր բրոնխիտը վարակիչ բնույթ ունի։ Հիվանդության պատճառ են դառնում օրգանիզմի ցածր դիմադրողականությունը, մրսածությունը, երկարատև խոնավ պայմանները, ջերմաստիճանի կտրուկ տատանումները, ինչպես նաև նպաստում են դրա առաջացմանը ծխելը չափից շատ, ալկոհոլի չարաշահումը, ինչպես նաև խոնավ պայմաններում ոտքերի չափազանց շատ սառչելը։ Այս ամենից զատ նաև սուր բրոնխիտը կարող է առաջանալ, եթե դուք երկարատև ժամանակ շնչեք որևէ թունավոր նյութի, գազի, հոտը, ինչպես նաև եթերայուղերի հետ չափից շատ աշխատելը։ Սա նույնպես դրա առաջացման պատճառների թվին է դասվում։ Սուր բրոնխիտով հիմնականում, եթե նկատած կլինեք, մատնահարդարների շրջանում շատ են նմանատիպ մարդիկ, մասնագետները, հատկապես նրանք, ովքեր չեն կրում դիմակ աշխատանքի ընթացքում կամ համապատասխան դիմավահան։ Դիմավահանը բոլորիս հայտնի ռուսերեն անվանումով, ասեմ, որպեսզի ձեզ ավելի պարզ լինի, շլեմն է, երբ ամրացնում են ճակատի հատվածին և թափանցիկ էսպես վահանի նման իջնում է մինչև դնդնչից ներքև, էսպես բացատրեմ, որ ձեզ համար ավելի պարզ լինի։ Սրանք այն հիմնական պաշտպանիչ նյութերն են, որոնցով կարելի է աշխատել, չվնասելով սեփական առողջությունը։ Ցավոք սրտի մեր երկրում նման բաները, եթե ոչ իսպար, ապա տեղ-տեղ բացակայում են։ Սուր բրոնխիտի առաջացման հաճախ պատճառների թվին կարելի է դասել վիրուսները և բակտերիաները, որոնց շարքին պատկանում են այդ գրիպի վիրուսի տեսակներով, իսկ քիչ դեպքերում սնկերը և ալերգենները։ Բրոնխիտով հիմնականում վարակվում են օդակաթիլային ճանապարհով, հիվանդի հետ շփումից, խոսակցության, հազի, փրշտոցի, ինչպես նաև համբուրվելու ժամանակ։ Սուր բրոնխիտը սովորաբար սկսվում է ընդհանուր թուլությամբ, առաջանում են մկանային ցավեր, հարբուխ, երբեմն էլ քթի խորոչի, շնչուղիների լորձաթաղանթի բորբոքային ախտահարումներ։ Կարող է նաև բարձրանալ մարմնի ջերմաստիճանը, կամ քիչ-քիչ, կամաց-կամաց, այսինքն կամ միանգամից սաստիկ, նորմալ մարդու սովորական ջերմաստիճանից հասնելով միջև 39.8 աստիճան ցելսիուսի։ Սա նույնպես վտանգավոր է։ Ինչպես նաև, նման դեպքում կարող է նաև մարդու մոտ առաջանալ, իհարկե սա շատ ինդիվիդուալ է, այսինքն անհատական է, որովհետև օրգանիզմները տարբեր են, ինչպես նաև մարդիկ, առաջանալ քիչ խորխարտադրությամբ հաս, քիչ լորձով։ Երբեմն խորխարտադրությունը կարող է լինել բաց դեղնավուն, երբեմն էլ կանաչավուն երանգով։ Սովորաբար սուր բրոնխիտով հիվանդ մարդը լրիվ ապաքինվում և առողջանում է 2-3 շաբաթվա ընթացքում։ Սակայն դեպքեր են արձանագրվում, երբ սուր բրոնխիտը շատ հեշտությամբ վերածվում է թոքաբորբի։ Սա երկու պատճառ ունի. մարդու թույլ դիմադրողականությունից սխալ բուժման հետևանքով, այսինքն բավարար չէ մարդու ունենա թույլ դիմադրողականություն, ինչու՞ չէ, երբեմն էլ մարդիկ նշանակում են սխալ դեղորայք կամ ոչ համապատասխան դեղորայք տվյալ հիվանդին և արդյունքում լավանալու փոխարեն, այսինքն առողջանալու փոխարեն, մարդու մոտ սուր բրոնխիտը վերածվում է թոքաբորբի։ Սա առաջին պատճառն է։ Եվ երկրորդ պատճառը,
ինչը ավելի ցավալի է, քան բժշկի սխալ դեղնշանակելը կամ վրիպելը։ Մարդու պնդաճակատությունը, երբ մարդուն նորմալ, բարձրակարգ, բարձրորակ, վերապատրաստված, ճիշտ մասնագետը կնշանակի դեղատոմս, անկախ նրանից դեղատոմսը կպարունակի 2 դեղորայք կամ 2-ից ավել, 4-ից ավել եւ այլն, ինքն իրեն կորոշի, որ այդ դեղատոմսի մեջ այս դեղը պետք է այն մյուս դեղը հարկավոր չէ, սա կվերցնեմ, կխմեմ այս մյուս դեղը, չեմ խմի եւ այսպես շարունակ, արդյունքում ինքն իր ձեռքով իր առողջությունը այսպես ասած փչացնում է եւ վերջում էլ ինչ են անում, բնականաբար բժշկին են մեղադրում, պիտակավորում, վարկաբեկում, անպատվում եւ այլն։ Սա ավելի ողբալի իրականություն է, քան նշածս առաջին տարբերակը։ Անցնենք առաջ։ Սիրելի հետևորդներ, եթե սուր բրոնխիտով հիվանդանալու եւ առողջանալուց հետո դեռևս շարունակվում է, ավելի ճիշտ շարունակական բնույթ է կրում ձեզ մոտ 4000, ապա ես ձեզ պետք է տեղեկացնեմ, որ այդպիսի դեպքեր հնարավոր են եւ լինում են, բայց եթե այդ 4000-ը ուղեկցվում է 1 ամսից ավելի, այսինքն դուք անընդհատ ամեն օր, ամեն ժամանակ հազում եք եւ դա էլ բավարար չի, լորձի արտադրության ժամանակ նկատվում է արյուն, այսինքն եթե խորխ է դուրս գալիս օրգանիզմից, նկատվում է արյան հետք, ես ձեզ խնդրում եւ հորդորում եմ անհապաղ դիմել բժշկի, որովհետեւ աչքաթող անելու հետևանքով շատ դեպքերում զարգանում է բրոնխիալ ասթմա, թոքի քաղցկեղ եւ տուբերկուլյոզ։ Կխնդրեմ սրան ուշադրություն դարձնել, ոչ թե խուճապի մատնվել, ոչ, այլ ընդհանրապես լինել հետևողական եւ ամեն ինչ, ամեն քայլը կատարել ճիշտ ժամանակին ու հետևել մասնագետի, բժշկի կամ դեղագետի ցուցումներին եւ խորհուրդներին։ Սուր բրոնխիտի զարգացման պատճառները այսքանն են։ Հիմա անցնենք քրոնիկական բրոնխիտի զարգացման պատճառներին։ Քրոնիկական բրոնխիտը, ի տարբերություն սուր բրոնխիտի, հաճախ ուղեկցվում է բրոնխային հեղձուկով, շնչառության անբավարարվածությամբ, ինչպես նաև երբեմն լինում են հևոցներ, նայած ում մոտ եւ ինչ վիճակի, ինչ փուլի ժամանակ։ Հիվանդության մեղմացման շրջանին իսկույն հաջորդում է սրացումը, հատկապես այն ժամանակ, երբ հիվանդի մոտ առաջանում է գորշականաչավուն արտադրությամբ խորխ եւ համառ հաս, որը հանգիստ չի տալիս մարդուն, հատկապես գիշերները քնած ժամանակ կամ մինչև քնելը։ Կրծքի շրջանում առաջանում են ցավեր, շնչառության վատացում, ինչպես արդեն ասացի, նաեւ հևոցներ։ Հատկապես հևոցը լինում է հետեւյալ դեպքերում, երբ աստիճան են բարձրանում շատ արագ կամ իջնում են շատ արագ, մի խոսքով վերելքի եւ վայրեջքի ժամանակ։ Վերելքից հետո, այսինքն երբ աստիճանները արագ բարձանում են, օրինակի համար բարձանում են 3-րդ հարկ, մտնում են տուն եւ հանգիստ նստում են, այդ ժամանակ նույնպես առաջանում է հևոց։ Սա հատկապես լինում է 55-ից բարձր տարիքի անձանց մոտ, հատկապես ասթմատիկների։ Կխնդրեմ սրան ուշադրություն դարձնել, եթե այդպիսի մարդիկ կան եւ հիմա լսում են այս տեսանյութը։ Բացառապես հետևում եք ձեր մասնագետի խորհուրդներին, ինքնագլուխ որոշումներ չեք կայացնում եւ ամենակարևորը, հևոցի եւ հազի հետ կապված պրիպարատներ չեք ընդունում, թեկուս եթե այդ պրիպարատը կլինի ացեցեն, չի կարելի, միայն մասնագետի խորհրդով, մասնագետի հետ խորհրդակցելուց հետո։ Մի փոքր խոսեմ բուժման մասին։ Սուր բրոնխիտը, ինչպես նաև քրոնիկական բրոնխիտը, բնականաբար երկուսի առկայության դեպքում էլ մասնագետը նշանակում է համապատասխան դեղորայք, բայց դեղորայքի ընտրությունը շատ անհատական է, այսինքն չկա ստանդարտ մի պրիպարատ, որ բոլոր դեպքերում նշանակվում է, դա այդպես չէ։ Իսպար վերացրեք այն տեսակետը, որ ենթադրենք, այսինչ հազի պրիպարատը, անուններ տվյալ պահին չեմ տալիս, այսինչ հազի պրիպարատը օգնում է, ես խմել եմ, ինձ օգնել է, խորհուրդ եմ տալիս, որ դու էլ վերցնես եւ խմես, սա կոպիտ եւ կներեք արտահայտությանս, բայց տգետ սխալ է մարդու կողմից, ինչու՞ չէ, նաեւ վտանգավոր, որովհետեւ մենք գործ ունենք շնչառական համակարգի հետ, ինչպես որ սիրտանոթային եւ մնացած բոլոր օրգան համակարգերն են մարդու կյանքի համար առաջնային կարևոր, այնպես էլ շնչառական համակարգն է։ Սրան նույնպես կխնդրեմ շատ շատերը ուշադրություն դարձնեն։
Բժիշկը, տվյալ բուժող մասնագետը, բացառապես իրավունք ունի դեղորայքի ընտրություն կատարել, եւ այդ ընտրությունը կարող է լինել բազմազան ու բազմատեսակ, դոզաները բարձր ցածր, ցուցումներով, հակացուցումներով եւ ամեն ինչ իրար հետ վերցրած, կախված հիվանդության տեսակից, փուլից եւ աստիճանից։ Կրկնում եմ, որոշում է մասնագետը։ Եվ այս ամենից զատ նաեւ չմոռանամ հիշեցնել հակաբիոտիկների մասին։ Հակաբիոտիկներ ընդհանրապես ընդունելը նախ դեմ է բժշկական բոլոր տեսակի կանոններին, առաջին, երկրորդ, հակաբիոտիկներով չի կարելի ինքնուրույն որոշում կայացնել, վազել մոտակա դեղատուն, վերցնել ցանկացած տիպի հակաբիոտիկ, դարձյալ անունները չեմ շեշտի, անվտանգության նկատառումներից ելնելով, խմել եւ մարդու հազը վերանա կամ ժամանակավորապես կանխարգելի։ Այս պարտականությունը կրկին պատկանում է միայն բժշկին եւ դեղագետին, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Եթե անհրաժեշտությունը չկա, այսինքն նպատակահարմար է գտնում, օրինակ, որ հազի պրիպարատ հարկավոր չէ, որովհետեւ տվյալ մարդը կարող է ընդամենը ունենա թեթև մրսածություն, թեթև կամ նոր սկսվող գրիպ, բայց հազ չունենա, չգիտես ինչու մարդիկ վազում են դեղատուն, այդ ամենը գնելուն զուգահեռ մի հատ էլ գնում են հազի պրիպարատ։ Ինչու, եթե տվյալ մարդը չի հազում։ Ես այս օրինակները եթերով ասում եմ, որովհետև սրանք իրական օրինակներ են, եւ ես ամեն օր իմ աշխատանքի ժամանակ առնչվում եմ նման մտածելակերպ եւ տրամաբանություն ունեցող մարդկանց հետ։ Եվ երբ որ նման մարդուն հարց ես տալիս, հարգելիս, չէ՞ որ դու գրիպով ես վարակվել, կամ քեզ մոտ առկա է թեթև մրսածություն, ինչու ես այդ ամենի պրիպարատների հետ զուգահեռ նաև վերցնում հազի համար նախատեսված դեղամիջոց, եթե դու կամ քո տան մնացած անդամները չունեն հազի որևէ երևույթ, չեն հազում։ Ինչ պատասխանում է հետևյալը։ Ապահովության համար։ Անցնենք առաջ։ Սուր եւ քրոնիկական բրոնխիտների դեպքում էլ, երկուսի առկայության դեպքում էլ խիստ հակացուցված են չափազանց կծու, թթու եւ շատ քաղցր կերակուրները։ Սուր բրոնխիտի եւ քրոնիկական բրոնխիտի բուժման մեջ նաեւ ներառվում է, եթե իհարկե դրա անհրաժեշտությունը կա, անկողնային ռեժիմը, բժշկի կողմից նշանակված, առատ եւ տաք, բայց ոչ շատ տաք, նորմալ գոլ վիճակում, ամպելիքների ընդունումը, բացի սուրճից և սառաջերից, ինչպես նաև սննդի հարուստ բազմազանությունը, բայց խոսքը վերաբերում է ոչ թե յուղոտ ճարպոտ սննդի, այլ այն դիետիկ սննդին, որը ձեզ կնշանակի բժիշկը։ Եվ մի կարևոր պայման էլ ասեմ ու անցնեմ կանխարգելմանը։ Լինում են դեպքեր, երբ բրոնխիտի զարգացման աստիճանը հիվանդի մոտ այն աստիճանի է հասնում, որ բուժումը արդեն ներառում է հիվանդանոցային պայմաններ, այսինքն տան պայմաններում հնարավոր չէ հիվանդին ոտքի հանել, կոփել, դարձնել առողջ եւ լիարժեք մարդ, կարիք կա եւ ինչպես նաեւ անհրաժեշտ է հիվանդին տեղափոխել հիվանդանոց։ Սրան նույնպես ուշադրություն դարձրեք։ Հիմա անցնենք կանխարգելմանը։ Սիրելի հետևորդներ, կանխարգելումը իր մեջ ներառում է երկու կարևոր փուլ։ Առաջինը դա օրգանիզմի կոփումն է։ Եթե սպորտի սիրահարներ կան, որոնք ինձ հիմա դիտում են, ցանկացած սպորտաձև, կարևոր չէ տեսակը, կամ թեկուզ զբաղվում են ֆիթնեսով, դա եւս սպորտի տեսակ է համարվում, օրգանիզմի կոփումն է, հատկապես մաքուր օդ շնչելիս եւ ոչ շատ ցուրտ, բայց սառը պայմաններում թեթև հագուստով վազելիս։ Սա շատ կարևոր է եւ շատ հետաքրքիր ձևով կարողանում է բարձրացնել մարդու դիմադրողականությունը։ Սակայն եթե մարդիկ կան, որոնք սպորտով են զբաղվում, բայց իրենք շատ մրսկան են, ապա ես կտրականապես արգելում եմ ամառային հագուստով դուրս գալ փողոց կամ համապատասխան ձեր վազքի տեղը, որտեղ որ պարբերաբար անցկացնում եք մարզումներ, եւ վազել, եթե դուք ունեք թույլ դիմադրողականություն։ Իհարկե սպորտի ասպարեզում էլ գտնվում են մարդիկ ցավոք սրտի, որոնք ունենում են թույլ դիմադրողականություն, թե ինչու, ես իհարկե այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Եվ երկրորդ փուլը, երկրորդը դա ջրային բաղնիկների, տաք բաղնիկների ընդունումն է, բայց հակացուցված է մի դեպքում, եթե մարդը ունի անոթների խնդիր։
Սիրելի հետևորդներ, եթե կան նմանատիպ մարդիկ, որոնք ունեն անոթների խնդիր, շատ տաք ջրային գոլորշիների բաղնիկները ձեզ հակացուցված են։ Իսկ եթե ոչ, ապա կարող եք օգտվել շաբաթական 1 կամ 2 անգամ զուտ օրգանիզմը կոփելու եւ դիմադրողականությունը բարձրացնելու զանազան վիրուսներից, հիվանդություններից, ինչպես նաեւ սուր կամ քրոնիկական բրոնխիտից, թոքաբորբից նաեւ ձերբազատվելու կամ ընդհանրապես չառնչվելու համար։ Իսկ ես որպես մասնագետ միշտ կողմ եմ, որ օրգանիզմը ավելի լավ է պաշտպանել չհիվանդանալ, քան թե հիվանդանալ հետո լավանալ։ Առաջին տարբերակը կարծում եմ, որ ավելի ճիշտ է, ամեն ինչը տեղում եւ ճիշտ ժամանակին։ Կարծում եմ, որ թողարկումս ձեզ դուր եկավ, սիրելի հետևորդներ։ Այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Թեման էր սուր եւ քրոնիկական բրոնխիտի զարգացման պատճառները։ Իսկ այս տեսանյութի նախորդ թողարկման լինկը ես կթողեմ տեսանյութի ներքևում։ Կարող եք անցնել հղումով եւ եթե չեք դիտել, դիտեք նաեւ առաջին մասը։ Ձեզ մաղթում եմ հաճելի օրեր, բարի եւ խաղաղ գիշեր։ Իսկ մենք կհանդիպենք մեր հաջորդ եթերի ժամանակ։ Ստեսություն բոլորին։